Ողջույն, ես Գրիգորին եմ, FX Project-ի հեղինակը, եւ սա նախորդ տեսանյութի շարունակությունն է, թե ինչպես եմ ես նկարել տեսահոլովակը։ Նախորդ տեսանյութը, եթե դուք ցանկանում եք դիտել, լինքը գտնվում է նկարագրության մեջ։ Սակայն եթե դուք ցանկանում եք, կարող եք չդիտել, որովհետև չնայած որ այս երկու տեսանյութերը միմյանց հետ կապված են լինելու, միևնույն ժամանակ անկախ են եւ կարելի է նախորդ տեսանյութը չդիտելով հասկանալ, թե ինչի մասին ես հիմա խոսում։ Да что ты, черт побери, такое несешь? Իսկ այս տեսանյութում ես կխոսեմ, թե ինչպես եմ մոնտաժել տեսահոլովակը եւ ինչ պլագին եմ օգտագործել, հատկապես կանրադառնա Magic Bullet պլագինին։ Նախ ամենակարևորը, ցավոք սրտի ես չեմ կարող թողել լինքը, որովհետև այդ ծրագիրը ինքը վճարովի է։ Ինձ այդ ծրագիրը նվիրել են, ինձ թվում է հնարավոր է գտնել այդ ծրագրի անվճար տարբերակը, դուք ինքներդ գիտեք որտեղից։ Համենայն դեպքում, եթե ձեզ մոտ հնարավորություն լինի գտնել այդ պլագինը եւ համակարգչում այն տեղադրել, ապա այն բավականին կհեշտացնի ձեր գործը, հատկապես ինչ վերաբերվում է գույնային կոռեկցիային։ Դե ինչ, անցանք պլագինի հետ ծանոթանալու։ Երբ որ դուք տեղադրեք այն Adobe Premiere-ում, էֆեկտների բաժնում կհայտնվի Magic Bullet ֆայլը, որտեղ կան տարբեր բաժիններ, սակայն մեզ հետաքրքրում է միայն մեկը՝ Lux-ը։ Իմ այս տեսահոլովակի նախագծի մեջ ես արդեն օգտագործել եմ Magic Bullet պլագինը։ Կարող եք տեսնել, որ Lux-ի տակ կան փոքրիկ նկարներ, դրանք գործիքներն են, որոնք օգտագործվել են արդեն։ Եթե ջնջեմ այս Lux-ը Effect Control-ից եւ նորից տեղադրեմ, ապա Lux-ի տակ դատարկ է լինելու, քանզի գործիքները ընտրված չեն։ Եկեք բացենք Lux-ի ինտերֆեյսը եւ տեսնենք, թե ինչ կա այստեղ։ Ներքևում կա 5 բաժին, որոնք ունեն իրենց գործիքները։ Որպեսզի արագ սովորենք ծրագիրը, հարկավոր է հասկանալ իր կառուցվածքի տրամաբանությունը։ Իսկ տրամաբանությունը այսպիսին է. Իբրև մենք գտնվում ենք նկարահանման հրապարակում եւ կատարում ենք կարգավորումներ։ Subject. Իբրև մենք գտնվում ենք նկարահանման հրապարակում, կարգավորում ենք լույսը եւ ընդգծում ենք մեզ անհրաժեշտ օբյեկտները։ Made. Իբրև մենք օբյեկտիվի դիմաց դնում ենք ֆիլտր լույսի եւ էքսպոզիցիան փոփոխելու համար։ Կարող ենք ամբողջ կադրը լցնել ingredient-ով եւ controls բաժնում ենթարկել փոփոխության։ Lens օբյեկտիվի կարգավորման իմիտացիա։ Blur, bleak, օրինակ edge softness գործիքը տեսանյութի անկյուններում առաջացնում է blur focus-ից դուրս։ Կամերա այս բաժնում այն կարգավորումներն են, որոնք մենք կարող ենք օգտագործել մեր երևակայական տեսախցիկի համար։ Սպիտակ գույնի կարգավորում, էքսպոզիցիա, ավելացնելով սև եւ սպիտակ գույների մոնոխրոմ էֆեկտը։ Post դա արդեն այն գործունեություններն են, որոնք մենք կարող ենք կատարել համակարգչով, երբ նյութը արդեն նկարահանված է եւ պետք է մշակվի։ Բոլոր դեպքերում ճիշտ կլինի, որ դուք ինքներդ ուսումնասիրեք պլագինը, գործածեք, կատարեք սխալներ, ուղեք այն, կարճ ասած ձեր բերեք փորձ։ Իսկ հիմա անցնենք ամենակարևորի։ Scopes, ալարկոտների երազանքը, ինչպիսին օրինակ ես։ Ինտերֆեյսի ձախ կողմի ներքևի անկյունում, եթե մենք սեղմենք այս լուքսի վրա, ապա վերևի անկյունում կհայտնվի Scopes բաժինը, որտեղ կան արդեն պատրաստի տարբերակներ, տարբեր գործիքների կոմբինացիաներով։ Դուք կարող եք ընտրել, որը ցանկանում եք, եւ միանգամից տեսնել արդյունքը, կամ փոխել ուրիշ տարբերակով։ Կարելի է այդ տարբերակներից բաղկացած գործիքները փոփոխել, բայց ավելի հեշտ կլինի պարզապես փոխել տարբերակը։ Նախապես ասեմ, որ պրոֆեսիոնալ ոլորտում նման պլագինից չեն օգտվում։ Adobe Illustrator Color-ը կամ DaVinci-ն ավելի նախընտրելի են։ Սակայն եթե ձեզ պետք է շատ արագ պատրաստել նյութը եւ միևնույն ժամանակ այն դիտվի գեղեցիկ, Magic Bullet պլագինը շատ հարմար տարբերակ է։ Հույսով եմ այն մարդկանց համար, ովքեր նոր են ուսումնասիրում նկարանումները, այս տեսանյութը ինչ-որ չափով կօգնի։ Վերջ, նկարեք որակյալ տեսանյութեր։